վարչապետին Նիկոլ Փաշինյանին, որը որ ստեղծել էր մեր գործերով հանձնաժողով, վեց իրավաբանից բաղկացած, մենք մեռանք էս արդեն քանի տարի ասում ենք։ Համա 2 տարի ա դառնում։ Ուսումնասիրեցին այս գործերը մեր, եւ Վարդապետյանը, երբ որ այն ժամանակ այդ խմբի ղեկավարն էր, եւ առանց 10 ժամ, 20 ժամ մտածելու մի անգամ ստորակետ չէր դնում, այս գործերը համոզվեց, որ սպանություններ այս 5 քրեական գործը, սպանություններ ա։ Վարչապետը իրան նշանակեց գլխավոր դատախազ։ Վարդապետյանը մեզ խոստացավ, ասեց. «Միանշանակ ոչ մի վարկած չի համապատասխանում պաշտոնական վարկածին, ոչ մի հոդված, միանշանակ գործերը վերավորակում աստանալու և հոդվածները փոխվելու է»։ Ինքը նաև խոստացավ, ես հիմա գնալու եմ գլխավոր դատախազի պաշտոնին, խնդրում եմ ինձ 2 ամիս ժամանակ տվեք, ես այս բոլոր այս ձեր 5 քրեական գործը, որոնք անձամբ ես եմ տեսել, ինչ ա կատարվել, ինքը լացում էր, հուզվում էր, ասում էր, ես սենց բան չեմ տեսել, եթե ես մի գործ ուսումնասիրեի, չէի հավատա տենց բան, բայց որ ես 5 քրեական գործ ուսումնասիրել եմ, տեսնում եմ նմանատիպ ձեռագրով բոլոր այս քրեական գործերը փակվել են, կոծվել են, կեղծվել են, շեղվել են, ես այս գործերին վերավորակում եմ տալու։ Հիմա արդեն քանի տարի ա, 2 տարի ա գլխավոր դատախազի պաշտոնին նստած Աննա Վարդապետյանը ազգային ժողովում ստում ա, առանց ամանչելու ստում ա, մի անգամից տրթած Սարգսյանի հարցին, ասում ա, որ ես մի անգամից պատասխանեմ վերջին հարցը, ամենահեշտն ա, որովհետև միանշանակ նախկին քննիչ դատախազի պաշտոնյաներից ոչ ոք չի աշխատում հիմա այս գործերով։ Հիմա մենք Աննա Վարդապետյանին հակադարձում ենք, ասում ենք, որ աշխատում են, դուք ստախոս եք, սուտ եք խոսում, ամբողջ հայության, հանրության առաջ գլխավոր դատախազը ստում ա։ Ազգային ժողովը ինքը իր խոստումը, ինքը մենք հիմա ասում ենք, որ Արշակ Մարտիրոսյանը, որը որ աշխատում ա զինվորական դատախազում բարձր պաշտոնի տեղակալն ա, զինվորական դատախազի, Հակոբյան Գուրգենին նոր ահանե, իր ասելուց հետո է ահանե ինքը, ուրիշ, բայց ոչ մեր գործերով, ուրիշ գործով է ինքը հանե, այսինքն այդ ուրիշ գործը որ չլներ, մինչև հիմա ինքը կպաշտոնավարեր այս գործերով, կզբաղվեր, մինչև հիմա նրանք աշխատում են, եւ մենք ասում ենք՝ մի ստիր Տիկին Վարդապետյան, մենք այն լրող ծնողները չենք, միևնույնը, մինչև մեր երեխեքի հանցագործները չպատժվեն, մենք չենք հանգստանալու։ Ասում են, բոլոր իրեղեն ապացույցները ոչնչացված ա, դեպի վայրերը չկան, դեպի վայրերը պահպանված չի, այո, ազգային ժողովում խոստովանեց։ Լավ, հիմա իրանք ինչ ուսումնասիրություն, ինչ քննություն են անում, խնդրում ենք, թող մեզ պատասխանեն, Վարդապետյանը մեզ չի ընդունում, ինչի չի ընդունում, ասում ա, բանը բախում կունենամ, իրավունք չունեմ, ես լավ, որպես դա եւս մեկ անգամ ապացուց, որ սուտ ախոս, դու համոզված ես, որ ես գործերը սպանություններ ա, ինչի ես նստել տեղումդ, մենք էլ գիտենք այդ ընթացակարգը, որ պիտի զինվորական դատախազը զբաղվի, հետո բողոքարկենք, ես 14 տարի, 17 տարի, 14 տարի, այնպես չի, որ մենք չգիտենք, մենք պատկերացրեք հլա ինչ դասեր ենք անցել իրավաբանական սենց այս տարիների ընթացքում, հիմա մեր պահանջն ա, հերիք եղավ, բոլ եղավ, մեզ խաբեք, պրծնեք, հերիք եղավ, վերջը այս քրեական գործերին լուծում տվեք, մենք էլ իմանանք, գնանք մեր տունը, մեր սուքը սկանք, ես չեմ կարողացել 14 տարի նստել եմ, տեսեք ոստիկանները ասում են, հա, այսօր մի ծնող ա եկի, ուրախանում են, որ մնացած էլ չեն գալու, չէ, գալու ենք, դա վիրահատված ա, ես նոր եմ վիրահատվել, բայց եկել ենք կանգ, չեն պրծնելու մեզանից, մեկը այս գործերը հարցի լուծումը պետի ստանան, վերջը մեղավորները պիտի պատժվեն, ուրեն է դատախազները, ովքեր կոծկել են, կեղծել են գործեր, թող դրանց պատժեն, թող դրանց ցմա դատեն, եթե չեն կարողանում հանցագործին պատժեն, ով որ կեղծել ա, կոծկել ա, վերացրել ա, փչացրել ա այս գործերը, թող դրանց դատեն ցմա։ Ի վերջո Նիկոլ Փաշինյանը ասում էր, եթե ինչ կլինի, դիմեք ինձ, հիմա ինչ կլինի, հիմա դիմում ենք իրան, ինքն էլ մեզ չի ընդունում,
Եթե ինքը մեր երկրի վարչապետ է, ինքը տեղյակ է, պարտավոր է, որ այս գործերին ընթացքը տա։ Նանա Մուրադյան, ես Վալերիկ Մուրադյանի մայրն եմ, իմ տղային սպանել են Ղարաբաղի Ստեփանակերտ քաղաքի Հայկազով զորամասում, այդ իրանց ասած Հայկազով զորամասում, ուր է Ղարաբաղը։ Ինչի է տարելի մեր երեխուն Ղարաբաղ։ Ղարաբաղը, եթե Ադրբաջանիննա, ինչի են իմ երեխուն տարել անօրինական Ադրբաջան։ Ես հազար անգամ այդ հարցը տվել եմ։ Եթե իրանց տան, ինչի են տարել Հոշոտ է իմ երեխունը։ Տարի ու կես է, մենք պաշտպանության նախարարին դիմում ենք գրել, որ օրենքով են տարել։ Առեսօր 14 տարիա մեր հարցին պատասխան չկա։ 14 տարիա գրում ենք իրանց հնարը, ես տղա վեր եմ, որ պիտի իրեն տղայի կյանքը խլեին։ Ո՞վ իրավունք ուներ որ խլեն։ Դուք կարողանում եք գլխավոր դատախազին միջնորդել, որ այս մայրերը, այս 18 տարիա, 17 տարվա արդեն լրացել է, որ այս մարդիկ բողոքում են, բարձրաձայնում են, որ իրանց երեխեքին սպանել են, ոչ թե պատերազմում, պատերազմում կլիներ, թող դա լիներ իրաց ճակատագիրը, բայց սրանք դիտավորյալ սպանություններ են, որ պիտի անպայման, եթե մարդասպանը պատասխան չտա, իր դատախազներն են պատասխան տալու, որ կոչել են, որ իրեն ապացույցները փչացրել են, էդի իր ասած բարերն է, իր ասած բարերն է ազգայի ժողովում պատասխանատվության կենթարկենք, ուր է վարչապետը, նա մեր մեկ ապացույց բերեք, տեսեք ես ինչ եմ անելու, բոլորը դատվելու են, մեկ ապացույց, 5 ապացույց, վարչապետյան ապացույց է վարչապետին, որ այս գործերը սպանություն է, ու բանի դուսա գալի զինվորական դատախազությունում, Հակոբյան Գուրգեն է Հայաստանում օրենքանում, ասում են օրենք չկա, հոտված փոխենք, կամ սենց, հիմիչ։ Հիմա լսում ենք ձեզ։ Ինչո՞ւ բան ունեք իրենց արձագանքներ։ Հա, եւ ես իրենց հետ զրույցում միջնորդի կարիք չունեմ, հարց չտակ ինձ, այլևս հարց չտակ ինձ, ես խոսակցել ընթացքում։ Տիկին Նանա, նախ ուզում եմ ասել, որ երբ այս տեղով անցա, ես հավատացնում ձեզ, ձեզ չեմ տեսել, այսինքն հանկարծ չկարծեք, թե անտեսել եմ, երբ ես լսեցի ձեր ձայնը, մոտեցա ինքս, իմ աշխատանքային պատկանություններով պարփակված իմ լիազորությունը, հասկանում եք, այսինքն ես բովանդակային առումով շատ բան չեմ կարող ասել, ես առավելագույնը, երբ որ ես վստահեցնում եմ ձեզ, որ կանեմ, որ առաջիկա իմ զեկույցի ընթացքում վարչապետի մոտ կփոխանցեմ ձեր հորդորները եւ պահանջները, եթե դուք պարտադիր եք համարում, նաեւ կարող եմ խոսել գլխավոր դատախազի հետ։ Այո, ես դա կանեմ, այս պահին առավելագույնը սա եմ ձեզ խոստանում, ես շատ հարցերի շուրջ լռում եմ, հասկանում եմ, հիսում եմ անկեղծորեն ձեր ցավը, բայց հասկանալի է, որ ինքս ուղղակիորեն որևէ կերպ ազդեցություն ունենալ չեմ կարող, պարզապես ձեր պահանջը եւ հորդորը ես կփոխանցեմ իմ առաջիկա զեկույցի ընթացքում վարչապետի մոտ։ Կա այլ բան ավելին, որ կարող եմ ես անել։ Ուղղակի մենք ցանկություն ունենք, հա, մենք ցանկություն ունենք, որ ձեր ասածը ինչ որ մի ձևով օգուտ տա, այլ ոչ թե, գիտեք ինչի, դուք քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ եք եւ դուք թիմ եք, եւ այդ թիմի մեջ ես կարծում եմ դուք կարաք ամեն ինչ իրար հետ նստեք, քննարկեք եւ ի վերջո թեկուս եւ բարձրաձայնեք եւ հենց ձեր կուսակցական ժողովի ժամանակ նստած միասին զրուցելուց ընկերական զրույցում վերջապես ասեք, ի՞նչ ա լինելու այս գործերի վերջը։ Հասկացած եմ, տեսեք, այն որ ես դա կանեմ, հավատացնում ձեզ, ինքնանպատակ չի, իսկապես ձեր բարձրացրած խնդիրներին լուծում տալու համար է, այսինքն այդքանը ես կարող եմ ձեզ վստահեցնել, հաջորդ կառավարության նիստին էլ, եթե ես հնարավորություն ունենամ ինչ այդ պահը կոմունիկացնել, ես ձեզ կտեղեկացնեմ, եթե ոչ, հավատացնում ձեզ, հենց իմ առաջիկա զեկույցի ընթացքում ես կփոխանցեմ ձեր հորդորները եւ պահանջը։ Շատ լավ։ Լավ, հարաբերական։ Կսպասենք մի հատ հարց, Տիկինը որ ասում էր, եթե Արցախ Ադրբեջանը ինչու է կարել այնտեղ, այդ հարցը ի՞նչ պատասխանում։ Ես անհասանելի չեմ։
Ես դժվար չի։ Գիտակ նախարարություն կխոսի։ Հա, Հարաբեյան, չեք կրտան բարական բարական բարեկապես շնորհակալ եմ։ Բարական բարեկեցությունը թույլ է տալիս կանգնել, խոսել ու պատասխանել, չալ համար է։ Ձեզ լավոր։ Հատկապես որ այս մարդն դուք արհամարեցիք, մենք դեռ հրավիրեցինք այս տեղը։ Հալո, գորնե վաճառքի։ Հա, հիշեցեմ 18 թվականին Նիկոլ Փաշինյանն ասում էր, որ նռնակներ կիրառելը անթույլատրելի է, 2008-ին մանզանցից մեկը